Ինակ մեկ զարը բախիս մի դիգարի ռաջազի մոյ ջայա փարայ դիգայ դավա չոն մեկնեմ շայ YSP 5 Մե դոնենը քոյ դոյ ռաջազա ոզի մե սոլինավի բոր դիգաչի Քայնա ոզ պրի դու ման մե շավան ախադու Չմո թայորը ոզի օյ թոն մեկին Մա Վազբինի բադնե Հայ խտոնա տարիվ կնեն պանդես են, չի դար կոր այրա թախիկ կադան, ավաղթի խտա տարիվ կադան մեշավան։ Արե ամու, ոզ իսե կալիմա է կիմետան, ամու թովուշ բտեն, ովուշ բտեն, այլ ոյ կովա մոյրա բգիրենը, մասատ կամբաղալորա ֆրոմ Ռաջազ Սա Զամին Զամին Մուսիկի Ռաջազ Խայմա դա սոս խայմա Միո մոլին ուսիկի Յո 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 Բանդա օմադա դարուի Զամին Բոյա զինդակի քնիտ Բատամիր Հոնակի ով ու այլ այթը բգիրանի վրատ պպաճայ կալոն շատ դիգարորակը նացի հատ Հուշի մավ իդա մերասա մուսիկի աբաճա թաբասում գուչի բազգի Թարիվ կները բեքի ման բարոնում թե թիմատի բարոյ ամու իրուս բոյա թմետի Մուսիկի այս օլի կրուդակին դատանամ էներջի մեդո թո հոլիամ կուդակի խիր կադի դոդար այդ ավրոյ սոլի սան մադա բոլոյ բիտը բաս մեկադմ հարակատ Զամին հաստայ կալոն Ի բարո դարոն մոնանդ այդ ապալոն Զամին գիրդայ բուաստայ կալոն ապանեն հոզի մոնանդ այդ ապալոն Մապիտ բուլմ ի պիշակի ճանգալի շնոց են ինա միա եմսի սանգալի Եյ դո դարակմ շայխ դիանեքի խարիմ համնոմում ես բի շեղ պայզ մասահնարա մեկավոնում դո հոլի նադի դայ խոնդանա բա մուսիկի դո դարակմ չի խելա գիրը մտարոնում Մուսիկի, մուսիկի թենջայ դաստի մադա տասպե այդա չենջայ Մարա գուշկե աշուրալի բոյ մեծի բարոքի մա կարլի օնում թրալիք Այդ ավրոյ կուտակի դա կուրայի Զամին օլի մոբիսյո բտանան բիսյոր կատան տալի մավորի տվորի շոգրդորա ուստոդո մեկ գուվտան վախատ բրա բրա հիրոս Դա Զամին հաստայ մուսիկի ոդա մին ամեշի դանի նեկի խզիկի համասադ է վետ եմ դավոմ մինուսի այվոն կան տրշիտ եմ ապլոմ Մավտը հոզի անեքի դարաջած բոյալ մավտը երդ իգար տրակ հարիվ կնեմ բաջած Դո դարակմ հոլ է բեստակ, խատո իրա դիդի, ռանգի ման նեստակ Ի մուսիկի նեստա ի խիպ խապ, վաղթի խաշ խոնդեստա է թբկը խապը Մա վամպիրմ, թմա դախուն, մա լե օմեսի ագույերո կուն Դո դարակմ պեժրավ, դի թը դակուրայ, զամին մա դա պեժրավ, մեշավա թբկը թալիմ Մա է թի է բրադ մեկ իրան բարոյ պեժրավ, թմ Զամին համավախ բզարտը խադամ Նեքի նախորանգի խրբոնի խադամ Թենջի բադայ բզան պետալ Դա բոլոց որ մեշան մեշավի պոտար Մուսիկի յան է սոհայի կայվ Ման դա բոլոյ բիտը բաս պակատ կատան բաս Նեքի դմ մարա մեգույքի նա խոնդո դար Մախը դմ նա խոնդամը կատամ կայվ Կայվ գնի Ռամատ բաճակու Ռամատ Ռամատ Քույ աֆիկրոյ ակոր ագուշկնեմ, չի զեբըդ նաբըդ բահար հոլ խայ առակատ կադեմ։ Զուր, զուր, զուր։ Խայ ավալ բգում կի վայս, ռաջազ յանեքի տարիվ կնի դարնազդի հարիվ, յանեքի դա համու չխե բգում, Ատնասիտին նա համի ոդամ թե բոյատ խտա տարիվ կնի, համ խիր մանոյ գավ։ Եանեքի իրա բարոյ գուտում բարոյ թե մոբայն դիան նովա համիշի, նա համիլի։ Բարոյ դով։ Հա։ Եանեքի թե դամեգում
و تو را گفته دیگه همه را هم گفتنی میشم که همین در لغت روسی توجیکی درویان کلمه توجیکی رجز را بنویسن ترجمه روسی شا بینن برای بسیاری را کلمه روسی فهموتر های عموما بگیریم خطاگی نیافتم ای جهت که شما هر یک برامت تونده همین کلمه را استفاده بردن نه که سیمپاتیا ما بسیارتر در فیض های برای که خیلی عموما بگیریم عموما بهتر ای شیخ امروزاش دا با فکر ما برآمد کرد برای همون یک مینوس شیخ با ورود ما هم گوش کردم بچورا انا شیخ هم بد نخوند انا اسپه کیم فایز هم بد نخوندن هر تون هم زور بدهیم ایخسلی بگیریم همین بچه ها کمکک بسیارتر رسکچات کرد نسام دیلی ты бы одна бы ты, но вот как-то он был более к мандам хельтовки, камтар, зиндатару, разнообразнитару, подвид бы ты. Ага. В общем, варам я минус туда, туда ноль. Так. Она к факты. Так, хоп, и як да се чор... Пан, шаш тая йовтем, ама ги? Шаш тая йовтем, хатоги, дар файс, дыт ша хат задем, шупанок бъд, ана чор таш мондай, цета мон? Не, узбез, на як та, дыт цета о. Так, мусики даруном, устодон бе бара хирост, так, ша грифтем, хайф бас. نمی سه خطوگی دورا فایز شیخ به خطوگی خود پلوچایتسا سه و دو شیخ مگذارم چخه و روسو مگن سپراویدلی بستن واسر ناتوری با همساز بیدی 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 نه هم اینجا چی خودش هستن سپراویلا پایتامو ایمو شویرای Если что, мам, созуме, а гонжо чмесь, махсад. Акция Сольнави. Замин дар гирди офтоб бо сурати 108000 километр саат чарх мезанад. Лек, сурати интернети Сатурн онлайн бо 60 сомони 5 мегабит секунд кор мекунад. Яне, шумо 60 сомони медиеду 15 гигабайт интернет бо сурати 5 мегабит секунд мегиред. Тарофаҳои мо аз 60 сомонӣ сар мешаванд. Акцияи мазкур аз 1 то 31 декабр давом мекунад. Телефонҳои мо 227-8164 ё сайти planeta.tj.